դառնի կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, ես գիտեմ, որ բոլորդ սպասում եք լուրերի և գնահատականների և իրավիճակի վերլուծության, և ես ուզում եմ հիմա խոսել այն իրավիճակի մասին, որում մենք գտնվում ենք այսօր, Հայաստանի Հանրապետությունը, հայ ժողովուրդ Արցախի Հանրապետությունը, և խոսել նաև լուծումների մասին։ Առաջինը նախ ուզում եմ արձանագրել, որ ըստ էության պետք է մենք հստակ գիտակցենք, որ Ղարաբաղի հարցը գոնե այս փուլում և այս փուլից սկսած մինչև բավականին երկար ժամանակ դիվանագիտական լուծում չունի ըստ էության։ Եվ բոլոր այն հույսերը, առաջարկները, մտածումները, թե պետք է դիվանագիտական լուծում գտնել, առավել ևս այս իրավիճակում, ըստ էության պետք է համարենք ավարտված։ Ինչու՞։ Մենք բազմիցս ենք ասել, որ հարցը փոխզիջումների տարբերակով լուծելու պատրաստակամություն ունենք, ինչ նշանակում փոխզիջում։ Փոխզիջում նշանակում է, որ քո նշաձողից, քո դրած նշաձողից, մեր ասենք ազգային նշաձողից կարող ենք ինչ-որ բան նվազեցնել հանուն լուծման պայմանով, որ բնականաբար դիմացի կողմն էլ իր առավելագույն նշաձողից պետք է ինչ-որ բան իջեցնի, բայց պրակտիկան ցույց է տվել, և դա այլևս իրականություն է, որ այն ինչ այս տրամաբանության մեջ ընդունելի է հայկական կողմի համար, այլևս անընդունելի է Ադրբեջանի համար։ Այսինքն նրանց ողջ դիվանագիտական ռազմավարությունը և մարտավարությունը եղել է և շարունակում է մնալ դա։ Ես ուզում եմ այս նրբությունը մենք շատ հստակ արձանագրենք։ Այն ինչի հետ մենք բանակցությունների ամենատարբեր գործոնների բերումով համաձայն ենք կամ համաձայն կլինենք, դրան արդեն Ադրբեջանը համաձայն չէ։ Եվ սա ցույց է տալիս, որ ընդհանրապես որևէ դիվանագիտական լուծման մասին խոսել անիմաստ է առնվազն այս փուլում։ Եվ ես հետագայում կխոսեմ, թե որ փուլում է, որ դա հնարավոր կարելի է դարձնել։ Հիմա ևս մի այսպիսի հարց և մոլորություն կա, որը շատ է օգտագործվում և շատ տենց շրջանառվում է, կիսաձայն ամբողջական, խոսքը Հայաստանի և Ռուսաստանի հարաբերությունների մասին է։ Ես ուզում եմ ասել, որ այսօր և այս ողջ ընթացքում ես շատ բարձր եմ գնահատում Հայաստանի և Ռուսաստանի համագործակցությունը և փոխգործակցությունը, մենք զգում ենք Ռուսաստանի աջակցությունը որպես Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի ռազմավարական դաշնակից։ Եվ կա մշտական հաղորդակցություն մեր երկրների միջև, և մենք հնարավորինս ամենաբարձր և արդյունավետ կերպով փոխգործակցել ենք և փոխգործակցում ենք այս խնդրից, այս իրավիճակից լուծում գտնելու համար։ Սա իմիջիայլոց և այն փաստի հաշվառումով, որ Ռուսաստանը նաև հանդիսանում է ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահ և միևնույն ժամանակ հանդիսանում է Հայաստանի ռազմավարական գործընկեր, և ես կարծում եմ, որ այս երկու կարգավիճակի բերումով Ռուսաստանը մինչև օրս արել է առավելագույնը և համոզված եմ սրանից հետո էլ կանի առավելագույնը։ Սրանում ընդհանրապես չեմ կասկածում։ Հիմա այս իրավիճակում որն է մեր անելիքը։ Ես կարծում եմ, որ ահա այս փաստերի համադրումը ակնհայտ է դարձնում մեր անելիքը։ Մեր անելիքը
պայքարելն է մինչև վերջ եւ անմնացորդ անսասան մեր ժողովրդի իրավունքների համար, մեր ժողովրդի իրավունքների համար, անկախ նրանից, թե ինչ տեղի կունենա, պետք է պայքարել մեր ժողովրդի իրավունքների համար։ Այսօր Ադրբեջանի վերը հիշատակված դիրքորոշման առումով եւ համատեքստում պայքարել մեր ժողովրդի իրավունքների համար նշանակում է առաջին հերթին զենք վերցնել եւ նվիրվել հայրենիքի իրավունքի պաշտպանության գործին։ Եվ այս process-ը արդյունավետ կազմակերպելու եւ շարունակական ըստ անհրաժեշտության այնքան ինչքան հարկավոր է կազմակերպելու պարագայում է, որ մենք ի վերջո կկարողանանք հասնել մեզ համար ընդունելի դիվանագիտական լուծման, որովհետեւ ըստ էության Ադրբեջանն այսօր ասում է, որ որևէ այլ բանի բացի Ղարաբաղի կապիտուլյացիային համաձայն չէ, իսկ դուք դա հասկանում եք, թե ինչ է նշանակում։ Եվ հետևաբար մեր ժողովրդի, ես ուզում եմ ընդգծել, որ այստեղ խոսքը Ղարաբաղի մասին չի, ես դա նույնիսկ չեմ էլ ուզում քննարկեմ, որովհետև դեռ 90-ականների մեր ազատամարտի հերոսները եւ մեր ամբողջ կոնտեքստը այդպիսին է, որ մենք Ղարաբաղի մասին խոսելով խոսում ենք մեր ժողովրդի իրավունքների մասին, որովհետև մենք ասել ենք դեռևս 90-ականների սկզբին ձևակերպել ենք, որ առանց Արցախի չկա Հայաստան։ Եվ հետևաբար պաշտպանել Արցախի ժողովրդի իրավունքը նշանակում է պաշտպանել հայ ժողովրդի իրավունքը։ Ես այստեղ տարանջատում չեմ դնում։ Իսկ սա այսօր առաջին հերթին նշանակում է կռվել, զենք վերցնել եւ կռվել հանուն այդ իրավունքների այնքան ժամանակ, մինչև հնարավոր կլինի դիվանագիտական եղանակով հասնել ընդունելի որևէ տարբերակի։ Ընդ որում ես խոսում եմ հարցի վերջնական լուծման մասին։ Եվ ես այս համատեքստում կարծում եմ, որ այս process-ը պետք է կազմակերպի եւ իրականացնի մեր ժողովրդի քաղաքական լիդերությունը։ Եվ ես այսօր այս կոչը նաեւ ուղղում եմ մեր երկրի բոլոր քաղաքապետերին, առանց բացառության, բոլոր քաղաքապետերին, բոլոր գյուղապետերին, պետական եւ տեղական ինքնակառավարման բոլոր մարմիններին, այդ մարմիններին ղեկավարներին, որ նրանք ստանձնեն լիդերությունը, ձևավորեն կամավորական ջոկատներ, որոնք կիրականացնեն ժողովրդի, հայ ժողովրդի իրավունքի պաշտպանության գործը եւ այդ ջոկատները պետք է դրվեն գլխավոր շտաբի պետի տրամադրության տակ եւ ձևավորման պահից պետք է համարվի ձևավորման պահը պետք է համարվի համարժեք զինվորական երթմանը, որը նշանակում է, որ նրանք պետք է կանգնեն ամուր այն տեղերում եւ իրականացնեն այն խնդիրը, ինչ որ նրանց առջև կդրվի հրամանատարության կողմից։ Ես այս խոսակցությունը, ինչքան էլ կոնկրետ իրավիճակում է, ես սա համարում եմ շրջադարձային պահ։ Ինչով եմ համարում շրջադարձային պահ։ Շրջադարձային պահ եմ համարում, որովհետև մենք ցեղասպանություն տեսած եւ ապրած ժողովուրդ ենք։ Եվ ցեղասպանությունը իրականում
տեղի է ունեցել այն պայմաններում եւ այն պատճառով, որ եղել է մի այդպիսի տրամադրություն, որ ինչ որտեղ կան ինչ որ մարդիկ, ովքեր կկանգնեն մեր ժողովրդի իրավունքների եւ անվտանգության պաշտպանության դիրքերում, բայց այդ մարդը երևի ես չեմ, երևի ինչ որտեղ կան ինչ որ մարդիկ, ազատամարտիկներ, ֆիդայիներ եւ այլն, որոնք պետքա կանգնեն եւ այդ իրավունքը պաշտպանեն։ Այսօր կան արդյոք այդպիսի մարդիկ։ Այո, կան այդպիսի մարդիկ։ Այսօր նույնիսկ արդեն համացանցում, արդեն կերպարներ են ձևավորվել, սկսած շարքային, պայմանագրային, կամավորական, սպաներ, գեներալներ, արդեն լեգենդներ ունենք մենք ռազմի դաշտում, որոնք ի վիճակի են ձևավորել եւ արել են եւ անում են ամեն ինչ հայ ժողովրդի հաղթանակը կերտելու համար, նրանք դնում են եւ անում են ամեն հնարավորը։ Բայց պետք է նրանց կողքը կանգնել, որովհետև նրանց կողքին, այո, ցավոք, իրենց նման հերոսական եւ այդ հերոսական մեր շարքայիններից, սպաներից, կամավորներից շատերը զոհվել են հանուն հայրենիքի եւ պետք է նրանց տեղը կանգնել եւ այսօր կռվող, հերոսաբար կռվող զինվորների, գեներալների կողքը պետք է կանգնել։ Ով պետք է կանգնի։ Մենք բոլորս պետք է կանգնենք, դու ես հենց այն մարդը, որ այսօր պետք է վեր կենա, գնա զենք վերցնի, գնա այդ մեր հերոս տղերքի կողքը կանգնի եւ կռի այն հաղթանակը, որը մեր նպատակն է։ Մենք այսօր, ընդ որում նրանից չի, որ մենք այդպես ֆանատիկ ենք, բարի վատ իմաստով, մենք նվիրյալ ենք բարի լավ իմաստով, բայց խնդիրը հետևյալն է, իրավիճակը մեզ այլ ընտրություն, բացի հաղթանակը չի թողնում, չկա միջանկյալ տարբերակ, կա հաղթանակ եւ կա պարտություն, եւ հաղթանակը պահանջում է մեզնից յուրաքանչյուրի ջանքը, ընդ որում ես հիմա ասացի տեղական ինքնակառավարման մարմիններ, պետական կառավարման մարմիններ, հիմա ավելի ընդլայնեմ, կուսակցություններ, հասարակական կազմակերպություններ, քաղաքացիական նախաձեռնություններ, բոլորը պետքա ձևավորեն ջոկատներ, ինքնապաշտպանական ջոկատներ եւ բոլոր այդ ջոկատները պետք է գործեն գլխավոր շտաբի պետի ենթակայության ներքո։ Հիմա իրավիճակի մասին։ Այո, առաջնագծում բավականին բարդ, բավականին դժվար իրավիճակ է ստեղծվել։ Արցախի ողջ հարավով մարտական գործողություններ են ընթանում։ Եվ այստեղ կա մի շատ կարևոր նրբություն։ Մեր դիտարկումները ցույց են տալիս, որ հակառակորդը մարտի է նետում արդեն իսկ վերջին ռեզերվները։ Այո, նրանց ռեսուրսները շատ մեծ են, բայց մեր հերոսական զինվորները աննկարագրելի, ծավալի կորուստներ են պատճառում, աննկարագրելի ծավալի, եւ ուզում եմ ասել, որ Ադրբեջանը հումանիտար հրադադարի չի համաձայնվում նաեւ այս պատճառով։ Հումանիտար հրադադարի իմաստն ու նպատակներից մեկն այն է, որ զոհվածների մարմինները ի վերջո
հավաքվեն, խնամվեն եւ պատշաճ ձևով արվի հուարկավորություններ եւ այլն եւ այլն։ Ադրբեջանը վախենում է այս կոնտեքստում երկու բանից։ Առաջինը, որ մեկ տասնյակ հազարին մոտ դիակներ, մարմիններ, որոնք պիտի իրենց կազմակերպած էյֆորիայի ֆոնին վերադառնան, իմիջայլոց ասեմ, որ ահռելի քանակի զինտեխնիկայի, զրահատեխնիկայի, ահռելի քանակի կորուստներ, ես նախորդ ուղերձից մեկում ասացի, որ միլիարդից ավելի, մեր հաշվարկներով հիմա արդեն 1,5 միլիարդ հասած կլինի, առավել ևս, որ մենք սկսել ենք խոցել նաև թուրքական բայրակտարները։ Եվ այո, նաև դա է պատճառը հրադադարի, նույնիսկ հումանիտար 24 ժամով հրադադարի չգնալու պատճառը մեկը դա է, երկրորդն էլ, որ կբացահայտվեն այս կոնտեքստում արդեն կոնկրետ վարձկանների դիակներ եւ երրորդ կբացահայտվեն նաև թուրքական զորքերի զինվորների դիակներ, որը ըստ էության արդեն համաշխարհային հանրությունը այս գիտակցել է, բայց արդեն կոնկրետ ապացույցների ձեռքբերման տրամաբանությունից խուսափելու համար։ Եվ մենք այսօր պիտի ընդամենը կրկնենք մեր պատմության ոչ թե աղետալի հատվածը, այլ մեր պատմության հերոսական հատվածը, որովհետև 90-ականներին Ղարաբաղյան առաջին պատերազմի ժամանակ վիճակը շատ ավելի հուսահատ էր, շատ ավելի բարդ էր, թվում էր չէ, էլ ոչ մի ելք եւ լուծում չկա, բայց մեր ժողովուրդը գտավ այդ լուծումը, որովհետև կային մարդիկ, ովքեր իրենց վրա վերցրին հայ ժողովրդի ճակատագրի պատասխանատվությունը։ Եվ այսօր էլ կան այդ մարդիկ, այդ մարդիկ շատ են, բայց այդ մարդկանց կողքը պետք է կանգնել։ Այդ մարդկանց կողքին պետք է կանգնել եւ պետք է կանգնել պինդ ընդորում, ասում եմ, մեզնից յուրաքանչյուրը, ով այս գործին նվիրվում է, պետք է զինվորական երդման տրամաբանությամբ գործի, անվերապահորեն կատարել հրամանները եւ անվերապահորեն կատարել հրամանատարության առաջ դրած հրամանատարության խնդիրը, ինչքան էլ այդ խնդրի կատարումը լինի դժվար։ Ամուր կանգնել, այնտեղ որտեղ պետք է առաջ գնալ, որտեղ հրաման կլինի առաջ գնալ եւ լուծել խնդիրը։ Հիմա դուք կասեք, հիմա 90-ականները չեն, ավելի լավ, որ 90-ականները չեն։ Որտեւ 30 տարի մենք մեր խնդիրները մեր մեջ գիտակցել ենք, հասկացել ենք, վերլուծել ենք եւ եկել են լուծելու այդ բոլոր խնդիրները մի փաթեթով, մի գործողությամբ։ Սա մեր վերջին 30 տարիների խնդիրների հանգուցալուծումը պիտի չլինի, սա մեր վերջին 500 տարվա խնդիրների հանգուցալուծումը պետք է լինի։ Եվ ինձ համար կրկին բանաձևը նույնն է, որ Հայաստանի հայ ժողովրդի ապագան կախված է մեկ մարդուց եւ այդ մեկ մարդը դու ես։ Եվ դու պետք է գործես, որովհետև գործելու ժամանակն է, հոտնկայս կենացներից այն բովանդակությունը, որը մենք ստեղծել ենք, որը շատ լավ բան, մեր ոչ մի ծնունդ եւ կնույնք չի անցել մեր զինվորի, մեր սպաների, մեր բանակի կենացով, առանց կենացի, եւ դա շատ լավ բան է, հոյակապ բան է, դա նշանակում է, որ մենք իմացել ենք, նույնիսկ ամենամեծ ուրախության պահին, իմացել ենք, որ բանակից եւ կռվից ավելի կարեւոր բան չկա։ Մենք իմացել ենք, որ այս պահը գալու է։
Եվ հետևաբար մենք մեր ասացի հետևից պետք է գնանք։ Եվ ուրեմն տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարներին, գյուղապետերին, կուսակցություններին, հասարակական կազմակերպություններին, պետական եւ տեղական ինքնակառավարման մարմիններին։ Իհարկե, այստեղ որոշակի երկրի կառավարելիությունը պետք է պահվի, այսինքն բոլորս չենք դառնում դաշտային հրամանատար, բայց դա արդեն կազմակերպչական աշխատանք է, պետք է գյուղապետերը իրենց ընտրողների շրջանից հավաքեն ջոկատներ իմ ասած տրամաբանությունը իրագործելու համար։ Եվ նաև բոլոր այն ուսանողները, այն բիզնեսմենները, որոնք աշխատանքի բերումով, տարբեր բերումով Ստեփանակերտից են, Ղարաբաղից են, նրանք էլ հենց հիմա, ոչ թե վաղ առավոտ, այսօր երեկո, այլ հենց հիմա պետք է շարժվեն դեպի Ստեփանակերտ զինվորագրվելու կամավորական ջոկատներին, որոնք պետք է գործեն պաշտպանության բանակի հրամանատարի ենթակայության ներքո։ Ես կարծես թե իմ ողջ ասելիքը այսօրվա ասացի։ Եվ ուզում եմ էլի ասել, որ մեր առաջին ազատամարտի հերոսները Մոնթե Մելքոնյան նահատակված հերոսներին ես կհիշատակեմ, որովհետև կենթանի հերոսները այսօր էլ կան, մեր կողքին են եւ նրանք գործում են եւ ավելի լավ կգործեն եւ մեր աջակցության կարիքն ունեն, բայց մեր առաջին ազատամարտի հերոսները Մոնթե Մելքոնյանը, Թաթուլ Կրպեյանը, Ջիվան Աբրահամյանը, Մովսես Գորգեսյանը, Վազգեն Սարգսյանը նայում են մեզ։ Եվ մենք պետք է նայենք իրենց եւ իրենց աչքերի մեջ։ Եվ մենք պետք է առիթ չունենանք մեր հայացքը փախցնել նրանցից, որտեղ նրանք հայրենիքին տվեցին ամեն ինչ ու չխնայեցին ոչինչ։ Հիմա եկել է մեր ժամը հայրենիքին տալ ամեն ինչ եւ չխնայել ոչինչ։ Ավտոմեքենաներ, որոնք պետք են առաջնագծում, ամենագնաց ավտոմեքենաներ, միկրոավտոբուսներ, որոնք պետք է կամավորներին տեղափոխեն, ջիպեր, որոնք պետք է շարժունակություն ապահովեն, ինտելեկտուալ աշխատանք, բարձր տեխնոլոգիական ոլորտում, հակազդելու ժամանակակից զենքերին։ Այդ բոլոր ուղղություններով իհարկե աշխատանք գնում է եւ նրանք, ովքեր տեղյակ չեն, ամեն մեկը իր ուղղությամբ տրանսպորտների հարցով պետք է դիմել զինկոմիսարիատներին։ Ջոկատների հարցով նույնպես արդեն ձևավորվածները զինկոմիսարիատների միջոցով է պետք է արվել։ Ինտելեկտուալ աշխատանք իրականացնելու այս հատվածով բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությանը։ Բայց այսօրվա ամենակարևոր ուղերձը հետևյալն է. պետք է ձևավորվեն կամավորական ջոկատներ, ձևավորվելուց հետո զինկոմիսարիատների ենք դիմում, դրանից հետո արդեն զինվորական տրամաբանության մեջ աշխատանքը ընթանում է։ Եվ հիշիր, որ Հայաստանի ապագան կախված է մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը դու ես։ Սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ եւ ուզում եմ, որ մենք այս պահից սկսած մեր հոգում եւ մեր մտքում ուժեղացնենք, կառուցենք, կոփենք հաղթանակի կամքը եւ հաղթանակի ոգին։ Նայեք իրար աչքերի մեջ եւ իրար աչքերի մեջ տեսեք հաղթանակը։
աչքերի, մտքի, հոգու մեջ պետք է նախ հաղթանակը ձևավորվի։ Եվ այդ կամքը հաղթանակի մեզ պետք է ասի, որ մենք չենք նահանջի, մենք չենք ընկրկի, մենք չենք կոտրվի։ Մեզ հնարավոր չէ հաղթել, եւ մենք կհաղթենք։ Եվ այդ հաղթանակը կախված է մեկ մարդուց, եւ այդ մեկ մարդը դու ես։ Եվ կեցցեմ մեր երեխաները, որ ապրելու են ազատ եւ երջանիկ Հայաստանում, ազատ եւ երջանիկ Արցախում։ Դուխով, ժողովուրդ ջան, դուխով։